Ողջույն հարազատ մերս, ինչպես եք, հուսով եմ, որ լավ եք, մենք էլ ենք շատ լավ և ուրախ, ասեմ, որ այսօր ամսի 17-ն է, օրը չորեքշաբթի, այսօր իմ հրաշք զույգերի տարեդարձն է, ծննդյան օրն է, դառնում են 4 տարեկան, պատրաստվում ենք, որպիսի տանել դուրս, մանգալու, ասեմ, որ աշխատանքային օր է մեզ մոտ, բոլորը զբաղված են, բայց Ալինան ով է վերցրել, հանգիստ է վերցրել մեկ օրով, տանում ենք քաղաքից դուրս երեխաներին զվարճանան մի փոքր հարգելիներս, դե գնանք միասին, հիմա ուզում եմ մեր հրաշք զույգերինցից, դա Մարտեն Լեոնը դուրսն է, իր ճամպրուկով, ահա, մի հատ բարի վարա Լեոն, ծնեն դա չնոր համորին տղա, ինչ պետք ասես? Բարև իմ տղա, թատիկով արա դե բոլորին, ես որ իմ տղուս ծնընդյանորն է, շնորհավոր իմ տղուց ունդ է, են աղջիկնել ագալիս, ես ագալիս, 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 հանայիք սրամ, ուրա, հեսա, ջանի, ոյ մողծիկ, իմ մողծիկ, սիրում պայելըքո չամադանը, այսպես, այսպես, հլը պահի տեսնենք, հլը տատիկը նկարի, հլը մի հատ քո գեղեցիկ արջուկին, վայ, վայ, եսինչ սիրունա, շնորհավոր ձեր ծնունդը, հլը մի հատ ասիք, դու քանի տարեկան եք, քանի տարեկան եք, ծույս դու հլը մատիկներով, չորս, հերսան ուստում ենք մեկենաներ ու ուգնանք, սպասում ենք մամիկին, մենք արդեն դուրսն ենք, տանում ենք մեր ձակուկին լի, ձակուկներին ուրախանան մի փոքր, զվարճանան, հիվրանոց ենք վերցրել, ուրախանան, այնտեղ կհանգստանանք, որոտե� դի թատիկով արա բոլորի, թատիկով, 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 հերախոսկած էլ, խուզբաղվածա։ Դե եկեք, եկեք հեծա, որ նուստում ենք ավտոն։ Հա, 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 ահա, այս էլ մեր մամին ժամանեց, ծնդը շներ հավորին բալա, վուջուր դե գնացեք, գնացեք դեպի ավտոմեքենան, ստեղ մեր վեշերն ադրված, մի փոքր ճանապարի համար միրկ սուրջ ենք վերցրել երեխաներին, հասանք տեղ հարգելիներս, շնորակալություն լայվին մասնակցելու համար և այսպես հասնում ենք ջրաշխար։ Իմ ջուրիքն է, ոյ ապրին բոլ է։ Ոյ լիոնը, լիոնը, լիոն։ Սա հիրանոցն է և ամբողջ ջրաշխարը և մնացած բաները, որտեղ որ պետք է գիշերենք։
հարգելիներս, կոչվում է Great Wolf Lodge, սա էլ գայլը, հրաշալի հանգստյան տեղա, մենք վերցրել ենք պակեջ, որի որ մեջ մտնում է ամեն ինչ. Shopping center ne ne ambochu. Gaylere. Այստեղ բեմնա, որտեղ որ համերգ են տալիս երկ և պար երեխաների համար, նկարում են այստեղ երեխաները։ Ամեն տեսակի ուտելիքներ վաճառվում են, ռեստորաններ են, բարեր են։ Գնացինք, հլը սրականշները նայք հլը դրված, իտ ինձ ակազներ ես դրյարը, տվեցին չտրեց, խի, հլը, հլը,
Մամի մոտը կանգնի, մամի մոտը կանգնի, որ միասին իշ։ Իս հանցած, նա հանցած է։ Թացեր, դե գնացեք։ Գնացինք, սորը լա լեոնան ասմա գնացինք։ Գնում ենք դեպի մեր սենյակ։ Վաո։ Այս ում սենյակն է։ Ում սենյակն է։ Գնա, գնացեք ընդեր։ Գնացեք առաջ։ Ցույց տամ, այստեղ։ Օ։ Oh, hi. Okay. Դուրս թակեցին, դիտեն որ ծնողներն ուր ենք ներս մտել։ Has all the characters, and these are going to be your guys' cups. Okay. And then I'm going to go ahead and break this birthday banner on the door. Wow. Are we going to receive? Wow. Dekan, gni, inch petka ases, inch petka ases, gna. Did you say thank you? Ari, Ari, sir. Ari, Ari, motik, Ari, motik. Ari, motik. Okay, go ahead. Thank you. I hope you guys have a happy birthday. Koshikner nahanum aghchik vraz vraz. Oh, birthday banner khpom daran vra. Thank you so much. Thank you. Thank you. Thank you. Have a great day. Hey, it's your birthday. Happy birthday. Happy birthday. Happy birthday. Happy birthday. Leona. Happy birthday. Leave it on. Behind. Where is Pachkovel? Birthday boy. Where is Pachkovel, huh? Where is Pachkovel? Happy birthday. Շատ սիրուն է։ Ահա։ Պետք է մեքենայի մեջ սուրճ խմեինք, բայց որոշեցինք գանք այստեղ հարգելիներս։ Սա մեր շաուերն է, շամպունները, սրբիչները, ցամկոցները։ Մի խոսքով։ Եկեք դրանով կանգնենք համանյա։ Սենյակը, two queen bed, շատ մեծ սենյակը, TV-ով, պահարաններով, սառնարանով։ Այսին միացրած է, բազմոցով։ Այլ այստեղից վիյոն։ Փարգիկներն են ներքևը եւ այնտեղ լճեր են։ Այս լճերը ես կարծեմ բրնձի աճեցման լճերն են այստեղ։ Ահա բնակելի շենքերը։ Եվ այսպես հարգելիներս, դե գնանք տեսնենք մեր ճուտուններն ինչ են անում, սրճենք եւ իջնենք ներքև։ Համար համել որ դուրը բացելու բանալինա։ Ահա։ Ահա։ Չէ, ձիքնի արա, մի քիչ թուլացի։ Մի հատ թուլ։ Լավ է, այսպես։ Ահա, սա դուրը պիտի բացեմ, հա։ Happy birthday to Leon, Leona. Yeah? Thank you.
Happy birthday to Leona Leo. Սա մեր սուրճի սեղանը, հարգելիներս, միած սուրճ խմենք ու իջնենք ներքև, գնանք տեսնենք ինչ ենք անում, օրներս ինչպես ենք անցկացնում, մենք կնկարեմ շարունակությունը, մեզ հետ կլինեք և կտեսնեք, ահա, այստեղ կա կոֆե պատրաստելու ապարատ և սուրճերը դրված են բաճկաներով այնտեղը, այ այստեղ, բայց մենք քանի որ մեզ հետ պատրաստի բերել ենք, սա կխմենք և այնը դա կարող ենք ուշ ժամի կամ առավոտյան խմել հարգելիներս, քանի որ Արինան գնաց երեխաների հետևից, ես այսպեսան եմ cheers, մեր սուրճս, շատ համեղ է, Լեոնա պատրաստ ես լողալու, հա լեոն, դե գնացինք, բրնեք իրա ձերք ու գնացեք, բրնի ապերի ձերից, ո, այստեղ սոդաներ նա, ապնենք նա ենք, չույց տամ, ապարատները դրվացա, խմիչքների այնտեղ սարուցի, մի խոսքով այսպես, եկեք, գնացինք, դրա վրա գեղեցիկ փակցրեցին, տեսակ, Happy birthday, ահա, ինչ է, դե գնացինք, մենք առաջ գնացինք, ինչ է մամինգը, բրնի, տուր ձերըտ, տուր ձերըտ, իչնում ենք water park, water splash, այս կող, այս կող, այս կող, ինչ եղավ լեոն, դուրս եկավ, լեոնա շատ առաջ մի վազի, չի կարելի, արի հետ, հետ արի, ապրի մաղջկը լսումը, դի ապերի ձերքից բրնի գնացինք, գնացինք, դե գնացինք, որը բացվեց, հինա, վերջինը, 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 what is it making? Thank you. What is it making? Love machine. So okay. You make by yourself. Okay. Uh
Aha, okay, ah. Այստեղ բաներն ա դրված։ Բացատրվա։ Thank you so much. Ահա։ Oh. Yeah. Oh, wow. Oh, thank you. Thank you. I will explain to my people what's going on. Yeah. I will explain yeah to my people. Okay. Okay, okay, thank you so much. Ուրեմն այստեղ դրված են կենթանիները։ Տարբեր տեսակի այս կենթանիներն են, որոնք պատրաստ են այսպես։ Սա ցույց տամ, ահա, այստեղ։ Այստեղ անցքա թողված հատուկ, ահա, ինչպես տեսնում ենք։ Սա մտցնում ենք այստեղ, տեղ կա, մտցնում ենք բամբակը, որը որ պատրաստվում է այստեղ, լցվում է մեջը, սրանց։ Ցեք, սա շորն է ընդամենը։ Ահա, դնենք տեղը եւ դառնում է սրանց նման։ Եվ արժը $29.99 $30 այս հրաշ խաղալիքները։ Սրտիկներ են, վաճառվում են ամբողջը։ Նվերներ են։ Ալինային գնացին, հիմա այս կորցնեմ իրանց։ Այնտեղ խաղերի սրահ է։ Խաղերի սրահ են ամբողջը այստեղ։ Տեսնենք ուր գնացին Ալինային։ Ալինա, Լեոնա։ Հեն են, այնտեղ խաղեր են խաղում, ինչ են ան։ Լեոնա։ Այստեղ ավտոբուսը կանգնած, բայց ահա, ինչպես տեսնում ենք, ինչ որ բաներ են վաճառում, երևի hamburgers, burgers, շատ լավ հաճելի տեղ է երեխաների համար, երեխաների նայ, վերևը մեծերն են իհարկե, այդքան էլ երեխաներ չեն, բարձրանում են վերևը եւ պարաների վրայով այսպես հայլում են։ Այստեղից ջուր ա գնում, հետաքրքիր ա։ Այստեղ գալիս է, թափվում է այստեղ եւ հա երեխաների խաղալու համար։ Հիմա տեսնենք ինչ ա անում Լեոնան։ Ինչ ես անում Լեոնա, հլը խաղա։ Օ, ավազը գնում ա, լցնում ես մեջը։ Այնա հավաքում են այնտեղ ավազները տոպրակով։ Ցավակում են, ինչ են անում, հետաքրքիր ա։ Այս ավազները քարեր են, էլի այսպես։ Երևի սիրողներ կա, ակվարիում ունեն, ինչ որ բան են, տանել կլցնեն ակվարիումների մեջ։ Հիմա նայ լցնենք, կգնա այստեղ եւ իրանք այնտեղից կհավաքեն։ Արի լցրու ավազը, Լեոնա, հեսա։ Ահա, անեք ավազը լցրեք։ Լիճ ջրի մեջ ընդեղ թող հավաքեն։
Բացիկ ուտես նոր լողանաս, թե լողանաս հետո։ Լողանաս հետո։ Լողանաս հետո հացիկ ուտես։ Այստեղ տեղ վերցրեցինք։ Դիմացը նստելու են հարգելիներս։ Հանի կոշիկները, Լեոն։ Լեոնա, պետք է բարձրանաս վերևից գազ։ Գնա ջրի տակը մտի, վազի, վազի, վազի։ Լեոնան գնա ցալի։ Լեոնա, մաման կանչում է, գնա։ Գնա, որ մաման ձեզի տանի վերևից սղալով իջնեք։ Շատ հրաշք տեղ է երեխաների համար, շատ տաք է ներսում, դե ջրերը արդեն տաք են, իր համար ներսում տաք է, գնանք տեսնեն գնացին մեր ջուտոները, այս աներքիվից կիշն են, ջրի վրա է սահելով. Հարգելիներս, երեխաները վազվզում են, ես էլ նստեմ հանգստանավ ինձ համար ինձ, այսպես վայել ենք, շատ ժողովուրդ կան, լիկը երեխեք կան, եկել են այսպես անկախում են իրեն ժամանակը, պատկերացրեք աշխատանքային օրը, եթե հանգստյան օր լինի, ինչքան ժողովուրդ կլինեն, շատ է. Լայվ ճակետներ ես հակցնում։ Ոյ։ Լայվ ճակետները հակներ, որպիսի չխեղտվեն հանկարծ ջրի մեջ։ Գնա։
բարձրանում են ստեղ։ Ой, гнац, гнац. Ани, ани брни. Дай ду лога, ду лога. Асма ես կարամ էլի առանց բռնվելու. Բեգնա, տատիկը քեզի չի բռնելու. Sorry. It's okay. It's okay. Thank you. I'm just going to pass you. I know, I'm like... Leona, ce să zon brnesc? Dai gâna, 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 gâna. Leona, hasi mamain, hasi mamain. Mamain brni, shut ara. Mamain brni. Vazi, vazi. Vazi brni mamain, shut ara. Vazi brni. Ես կարամ ասմանում, բազի, բազի, շուտ արա։ Բազի, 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 ասի։ Բազան, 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 ոպա։ Ես որ գնում ենք մենք water splash, սենց ջրաշխար, ես էստեղն եմ ամենաշատը սիրում։ Ես էլ եմ վերցնում այս բլուներից, պարկում եմ վրան ու գնում եմ։ Մի քանի կռուվ սենց պատատվում եմ, պատատվում եմ։ Նա դա քուլ է։ Որտե՞ղ։ Հա։ Հա, փոքր։ Անդերտեղ չկա դուրս գալու։ Կա, հենա կա։ Գնանք են կողմից դուրս գան։ Գնանք են կողմից դուրս գան։
քանը, ոչ ի՞նչ տվեցի, գտնվում է ներսի մասում։ Ծածկի տակ է։ Հիմա կգնանք դուրսը։ Բացվոճիա, փուլ կա այնտեղ։ Գնանք։ Արի բռնի։ Լեոնա բռնի։ Եթե ունենք ոդկա ցավեր, ջրի մեջ քայլելով, ջրի հետ շփվելով, շատ օգուտ է տալիս, այնպես որ քայլեք ջրի մեջ։ Որպեսզի հպվի ոդքերը ջրի հետ։ Շփվում է ջրի հետ։ Գնանք այնտեղից դուրս գանք։ Լեոնա Արի կանգնի թրեք, արի կվազեք, վազեք, վազեք։ Բեր։ Ես կողմ արի։ Երկուսով, երկուսով։ Բռնեք, բռնեք։ Չբռնեք, թրի, դե թրի։ Opri, good job. Tatinai, sake jeri tak, Tatinai. Vay, ինչ քան էլ երկար է պահում շուճը. Ապրի Լեոնը, Լեոնային էլ պետք է բան անենք, որ ինքն էլ այդպես անի։ Հələ մտի ջրի տակ, Լեոնա, մտի։ Մտի, մտի ջրի տակ, քիթը բռնի մտի։ Եկավ, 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 Լեոնն է գալիս։ Երեխաները դեռ զվարճանում են, բայց այստեղ Ալինան համեղություններ ա բերել, French fries հավա բերել, fried onion, խմիչքներ, hamburgers, մի խոսքով հարգելիներս, դե ուտենք, սովացացել ենք արդեն, էլի կմիանանք։ Լեոն սովացացել ես, սովացացել ա Լեոնը։
Leon, ադու սուվա ծացել ես? Ոհ, իս ինչ հոմեղա։ Համեղ գարեջուր ունենք, եստեղ ալինա վերց։ Չիրս, մեր բալիկների ծնունդը շնորհավոր լինի։ Շնորհավոր, Լեոն, happy birthday, բայ, Լեոնը չի խպում բաբաժակով։ Չիրս արեք, բեր, Լեոնա, բեր։ Ուրախ ծնունդներ անցկացնեք, երկար տարիների կյանք ունենաք, բախտավոր ապրեք ձեր ամբողջ կյանքում, առողջ ու երջանիկ։ Բոլոր նրանց գնացը, ում ծնունդն է այսօր հարգելիներս։ Դե ինչ գնացի։ Լավ նա մեոնա։ Շատ սպայսինա։ Ուրա շատ
ունենում։ Լեոն անուրա։ Չէ, չկա։ Սպասումա որ գասը, ահա։ Այնտեղ հերթի մեջ ա Լեոնան։ Հեսա գալու է։ Leona Jan, love me.
Attraction խաղերի սրահ է երեխաների համար։ Կապված են բոլորը, որպեսզի վայր չընկնեն։ Եվ այսպես Սարդոստայն է սա կոչվում, պետք է այսպես անցնեն Սարդոստայների միջով, աստիճաններով, դժվար ճանապարհ է, պիտի անցնեն։
out your feet. Just clap your hands and stop to the beat. Thank you.
there's President Bengali Frank. And the bigger and better dance party. But for now, let's close it out with our outro. DJ! Հարգելիներս, հույսով եմ դուք էլ մեզ հետ լավ ժամանակ եք անցկացնում։ Հրաշալի երեխաներ ունեք, բալիկներ ունեք, թողնային իրենք էլ ուրախանան մեր երեխաների հետ միասին, հարգելիներս։ Շատ սիրում նկարը։ Արի։ Լեոնի բաբլնա, մի սիրում բաբլա, կնան հանգստացան երեխաները, մի քիչ լողացրեցինք, մոքրեցինք, հիմա իջնում ենք ներքև, առաջին հարկ, thank you so much. Լեոնա, այ Լեոնա, գնում ենք տորթիկը կտրենք, մեկ էլ մոմերը փչենք, հա, մոմերը փչելու ես դու? Տորթի մոմերը փչելու ես բրդեի, դե գնացինք։ Այստեղ մոմը վառեցինք և տանում ենք երեխաների մոտ, հարգելիներս, գնացինք։ Happy birthday to you, happy birthday to you, happy birthday, Leona. Happy birthday to you. Leona Pachet. We happy Leona Pachu. La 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 la. Hey, happy birthday. Happy birthday. Շատ գեղեցիկ եւ համեղ է այստեղ։ Այսպես տեսեք, կենթանիներով, հեքիաթային կենթանիներով պատրաստված։ Ահա, հիմա կտրում ենք քեյքը։
less than 54 minutes. Պատրաստել սիրուն։ Ոյո ֆրիմ աղջիկ, դիտի սիրուն ծաղիկ է սարքե։ Շատ սիրուն այի աղջիկ։ Դե վազի մամի հետևից, վազի։ Վազի, վազի։ Վազի։ Լեոնայի աշխատանքն է, ինչպես ցույց տվեց։ Էս էլ իր չիպսերն է։ Լեոնը գերել է արդեն, սա Լեոնային է։ Գնենք այստեղ։ Այս տեղերը պետք է հատուկ ռեզերվ անենք, ռեզերվ չգիտեմ ոնց է հայերեն, պետք է նախորոք վերցնենք, որպիսի հանգստանանք, բազմոցներ են, ինչպես տեսնում ենք այստեղ TV է դրված, հեռուստացույց, պուլտը, սրբիչները և այսպես հարգելիներս, այսպես ցույցտամ կողքինները արդեն ավելի պարզ կերևա։ Ահա։ Իսկ մնացածները, այս lounge chair-ները ամբողջությամբ որ դրված է, իրանք ռեզերվ պետք չի անել, արդեն մտնում ա թիկետի մեջ, երբ որ գալիս ես հանգստանալու, արդեն lounge chair-ների վրա պարտադիր դեռ պետք է պարկես, հանգստանաս եւ այլն։ Ահա, հարգելիներս, սա մեր ռեզերվարած տեղն է։ Երեխաները լողում են ջրի մեջ են, Ալինա նույնպես, իսկ ես հանգստանում եմ այստեղ։ Վարակույրները կարող ենք փակել, քողարկել, եթե ոչ ոքի չես ուզում տեսնել, ուզում ես հանգստանալ, ահա, տեսեք վարակույրները։ Եվ այսպես, հանգիստը վայրլես։ Այս տարածքը այստեղը կոչվում է գայլերի մեծ օդյակ։ Ինչպես տեսնում ենք, անգլերեն գրված է Great Wolf Lodge։ Wolf, որ գրված է O-ի տեղը, տեսնում եք WOLF, O-ի փոխարեն գայլի թաթի print-ն է, և ամեն ուրեք հյուրանոցի դռների համարների կողքը այ գայլի թաթի print-ն է, կարպետների վրա, խալիների վրա ամեն ուրեք այդ print-ն է, և որովհետև հենց այդպես էլ կոչվում է, գայլերի օթյակ է կոչվում այստեղը, և մեծ գայլը ստաչյուն, այսինքն արձանը, այսպես ասեմ, գայլի հենց դիմացը հյուրանոցի, երբ որ մտնում ենք հյուրանոց, տեսակ արդեն այդտեղ մեծ ստաչյուն է դրված, շատ գեղեցիկ հանգստյան տեղ է, հարգելիներս, արժե հանգստանալ, երեխաներին բերել, հատուկ երեխաների համար է, դե մեծերն էլ երեխաների հետ գալիս են և հանգստանում են, և մեծերի, և փոքրերի։
եսուր ես գնում, եսուր ես գնում։ Գնումա վազելով գա, թռնի ջրի մեջ։ Եկա, օպա։ Գնա վերցրո, լեոնա, գնա։ Գնա, քույրիկը տալիս է, գնա։ Այդի քոնն է, տալիս է քեզ, ինքը չի վերցնելու։ Ոչ ոք ձեր չի տա, ոչ ոքի խաղալիքը։ Անգամ ջրի մեջ, եթե իրանցը չի, ուրեմ իրանցը չի։ Այդպես է, վերցրեց եւ տվեց։ Թրի ջրի մեջ, թրի, վազի, հլա վազելու, ստեղից վազի, վազի թրի, շուտ արա, վազի, ապա, jump in the water, ոո, լեոնն էլ թրավ արդեն, լեոնն էլ թրավ, նոր թրնելուց գլուխը հարվածեց, ցեմենտ բիտոնի, այսպես ասաց,
right out here tomorrow. Hey, so wake up, Leonard. Hey, can you check it on chips? I'm not doing it for all in ever. Sorry, I'm going to go to the house. I'm going to go to the Լողում ենք Հրաշալի օր և հրաշալի հանգիստ սիրելիներ Նկարվում ենք գայլի հետ Քենդիներն են, բաժակը 18 դոլար, երեք ենք վերցրել, բաժակը այնտեղից վերցնում ենք, քեշերի մոտից, ինչ տեսակի ուզում ես լից, 18 դոլար, նայք համեղությունները. Ասել մեր գայլուկը. Բոլինգի տեղը ես տեղը են Shut the door, Ruchi!
համեղությունները։ Համովայ մաղթիկ։
Jiritaka, Leona, Mati, Mati Jiritaka. Helen, Mati Jiritaka, Chokchoki, Kara, Choki, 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 Thank you.
Սրանք հսկիչներն են, հսկում են երեխաներին։ Հեստական երեխայի, բայց պրոգրամա ունի, որ լացումա ուտելու ժամին, քնելու ժամին, դայպերսը որ թացա լինում, այս է, երի տասարդ աղջիկները վերցնում են և պրակտիկա են անցկացնում, սովորում են երեխա պահելու կանոնները, ձևը, մինչև չեն սովորում, չեն ամուսնանում, ահա, աղա երեխայա, թե ում նա չգիտեմ, այստեղ ուղակի տեսա, երեկել էի տեսել, հեսա որ ուտելու ժամը գա ինքը կլացի, փոխելու ժամը գա ինքը լացելու է, իմա ստատալու ամեն մի, իմա ստատալու ամեն մի, ամեն մի անհանգիստ լինելու ժամին, ամեն մի պահի ժամին, քնելու ժամին, Դրոշները Ամերիկայի, Քալիֆորնիայի և Great Wolf Lodge, երեք հրաշք դրոշները։